Այսօր ազգային ժողովի բաց դռներ ծրագրի շրջանակներում Հայաստանի Հանրապետության ազգային ժողով են այցելել Ջինիշյան հիշատակի հիմնադրամի կազմակերպած երիտասարդությունը ներգրավված հասարակության մեջ ծրագրում Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից ընդգրկված աշակերտները եւ ուսուցիչները ողջունենք նրանց։ Արգելի գործընկերներ, նաև այսօր մենք ունենք հյուր ազգային ժողովում, մեզ է այցելել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահ տիկին Լիլիան Մորի-Պասքեն, ողջունենք տիկին Մորի-Պասքեին։ Եվ տիկին Մորի-Պասքեն մեզ պատիվ կանի եւ ողջունի խոսք կասի կենտրոնական ամբիոնից հրավիրում եմ տիկին Մորի-Պասքեի ամբիոնի մոտ։ Արգելի գործընկերներ, մենք ունենանք զուգահեռ թարգմանություն, կարող եք օգտվել ձեր ականջակալներից։ Monsieur le Président, Mesdames et Messieurs, mes chers collègues, c'est un immense honneur pour moi d'intervenir à l'ouverture de la session parlementaire de l'Assemblée nationale de la République d'Arménie dans le cadre de ma visite officielle dans votre magnifique pays. Պարոն նախագահ, տիկնայք եւ պարոնայք, սիրելի գործընկերներ, ինձ համար մեծ պատիվ է ձեր հրաշալի մայրաքաղաք իմ պաշտոնական այցի շրջանակներում ելույթ ունենալ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նստաշրջանում։ J'aimerais sincèrement remercier les autorités pour leur aimable invitation et pour leur très chaleureuse hospitalité. Թույլ տվեք շնորհակալություն հայտնել Հայաստանի իշխանություններին իրենց սիրահորժար հրավերի եւ հյուրընկալության համար։ Je voudrais partager avec vous aujourd'hui quelques observations sur trois sujets. La coopération entre l'Arménie et le Conseil de l'Europe, les enjeux politiques auxquels le Conseil de l'Europe est confronté aujourd'hui et un aspect fondamental des droits humains, la question de l'égalité entre femmes et hommes. Կուզենայի ձեզ հետ կիսվել այսօր մի քանի դիտարկումներով, 3 դիտարկումներով, առաջինը Հայաստանի Հանրապետության եւ Եվրախորհրդի համագործակցությունը, այնուհետեւ այն քաղաքական խնդիրները, որոնց առնչվում է այսօր Եվրոպայի խորհուրդը եւ վերջապես մարդու իրավունքների մի հիմնարար խնդիր, այն է կանանց իրավահավասարությունը տղամարդկանց հետ։ L'adhésion de l'Arménie au Conseil de l'Europe il y a 18 ans a été une étape majeure dans la consolidation des institutions démocratiques dans votre pays, ainsi qu'un énorme coup d'accélérateur pour les réformes dans plusieurs domaines importants. La réforme constitutionnelle et électorale, celle de la justice, le renforcement des mécanismes nationaux de protection des droits humains, notamment à travers la création de l'institution du défenseur des droits, la lutte contre la corruption, la consolidation de la démocratie locale, ainsi que de beaucoup d'autres domaines importants. Հայաստանի անդամակցությունը 18 տարի առաջ Եվրոպայի խորհրդին շատ կարևոր մի փուլ էր ժողովրդավարական հաստատությունների, ձեր երկրում ժողովրդավարական հաստատությունների ամրապնդման համար, ինչպես նաև մեծ օժանդակություն բազմաթիվ ոլորտներում բարեփոխումների ուղղությամբ, խոսքը վերաբերում է սահմանադրական բարեփոխումներին, արդարադատության ոլորտին, ազգային մարդու իրավունքների պաշտպանության ազգային մեխանիզմների ստեղծման ոլորտին, ինչպես նաև ոլորտին, որը ձեռք բերվեց օմբուդսմանի ինստիտուտի ստեղծման միջոցով, կոռուպցիայի դեմ պայքարին, տեղական ժողովրդավարության ամրապնդմանը, ինչպես նաև շատ այլ ոլորտների։ Ces réformes sont le fruit des efforts communs, ceux des institutions et des expertes et des experts d'Arménie et d'une contribution du Conseil de l'Europe. Je suis fière de relever que les organes du Conseil de l'Europe, la Commission de Venise, le Greco, la CEPEJ, les commissaires aux droits de l'homme et enfin notre Assemblée ont été associés à toutes ces réformes importantes en fournissant l'expertise la plus appropriée basée sur l'expérience de tous les pays membres du Conseil de l'Europe. Այս բարեփոխումները արգասիկ էին ընդհանուր ջանքերի մի կողմից հայ փորձագետների,
եւ մյուս կողմից Եվրոպայի խորհրդի օժանդակության, եւ ես հպարտ եմ, որ Եվրոպայի խորհրդի մարմինները, այն է Վենետիկի հանձնաժողովը, Գրեկոն, Սեպեժը, Մարդու իրավունքների հանձնակատարները եւ վերջապես մեր խորհրդարանական վեհաժողովը մասնակից են եղել այդ կարևոր բարեփոխումներին եւ իրենց փորձաքննությամբ, որը հիմնված է Եվրոպայի խորհրդի անդամ տարբեր երկրների փորձի վրա։ Je voudrais tout particulièrement vous féliciter toutes et tous, ainsi que par votre intermédiaire, les autorités et l'ensemble des actrices et acteurs politiques en Arménie pour les progrès significatifs accomplis durant toutes ces années. Ces progrès sont le résultat d'efforts constants et durables que nous reconnaissons pleinement et accueillons avec grande satisfaction. Կուզենայի ձեզ շնորհավորել բոլորիդ, ինչպես նաև ձեր միջոցով Հայաստանի իշխանություններին եւ բոլոր մասնակիցներին Հայաստանում այն նշանակալի առաջընթացի համար, որ իրականացվել է այս տարիների ընթացքում։ Այդ առաջընթացը արդյունք է մշտական եւ տևական ջանքերի, որոնք մենք բարձր ենք գնահատում եւ արտահայտում ենք մեր գոհունակությունը։ Il y a un élément qui est tout particulièrement important pour moi en tant que parlementaire, c'est le bon fonctionnement des institutions démocratiques dans nos pays. Car si les systèmes politiques peuvent changer au fil du temps et des majorités nouvelles se former en fonction du choix des électrices et des électeurs, les institutions doivent constituer un socle solide qui permette aux mécanismes politiques de fonctionner. Les institutions de votre pays ont récemment connu une importante transformation grâce notamment à une profonde réforme constitutionnelle. Cette réforme, saluée par le Conseil de l'Europe, a été préparée et réalisée en étroite collaboration avec la Commission de Venise. J'ai suivi ces transformations avec beaucoup d'attention. Certaines et certains de vous le savent, en 2017, j'ai eu la chance de présider la délégation de l'Assemblée parlementaire qui a observé les élections parlementaires en Arménie. Ces élections, comme nous le savons, ont bouclé le processus de transition d'un système semi-présidentiel vers le système parlementaire qui prévaut aujourd'hui. Մի կարևոր հանգամանք կա, որը հատկապես ես կարևորում եմ որպես խորհրդարանական, դա ձեր ժողովրդավարական հաստատությունների բնականon գործունեությունն է, որովհետև եթե քաղաքականությունը կարող է փոխվել ժամանակի ընթացքում եւ ձևավորված մեծամասնության ընթացքում, որը իհարկե ժողովրդի ընտրության արդյունք է հանդիսանում, ապա հաստատությունները հանդիսանում են այն հիմքը, ամուր հիմքը, որը թույլ է տալիս քաղաքական մեխանիզմներին գործելու։ Ձեր երկրի հաստատությունները վերջերս մեծ փոփոխության են ենթարկվել այն բանից հետո, երբ Եվրոպայի խորհրդի անշուշտ օժանդակությամբ նախապատրաստվեց սահմանադրական բարեփոխումը եւ որին մենք հետևել ենք ամենայն ուշադրությամբ։ Եվ պիտի ասել, որ ես թերևս ձեզնից ոմանք գիտեն, որ 2017 թվականին ես բախտ եմ ունեցել ղեկավարելու խորհրդարանական վեհաժողովի դիտորդական առաքելությունը Հայաստանում խորհրդարանական ընտրությունների ժամանակ, ընտրություններ, որոնք ինչպես հայտնի է, հիմք դրեցին կիսանախագահական համակարգից խորհրդարանական համակարգի անցմանը։ En m'adressant à vous dans cet hémicycle, je tiens à saluer le peuple d'Arménie et ses forces politiques pour avoir su utiliser les nouveaux mécanismes constitutionnels et politiques dans le cadre d'une alternance politique majeure qui s'est déroulée, je tiens à le souligner, de façon pacifique et dans le cadre constitutionnel, légal et démocratique. Ceci témoigne de la solidité des institutions démocratiques et de la haute qualité du monde politique, tout parti confondu. Ceci étant, il faut préserver et développer davantage cet acquis démocratique. Pour cela, il est indispensable, en premier lieu, de mener un dialogue politique pluraliste et démocratique au sein du Parlement. Le Parlement doit jouer pleinement son rôle, offrir un lieu de débat démocratique, donner des orientations pour les grandes politiques publiques et les réformes, adopter des lois en concertation avec les personnes et milieux concernés et contrôler l'action de l'exécutif dans le cadre des processus démocratiques.
Ելույթ ունենալով այսօր այս դահլիճում ես ցանկանում եմ հատուկ շնորհավորել հայ ժողովրդին եւ նրա քաղաքական դասակարգին, որը կարողացել է նոր սահմանադրական մեխանիզմները օգտագործել քաղաքական այդ համակարգի անցման այս ժամանակաշրջանում։ Ես ցանկանում եմ դա ընդգծել, որ դա տեղի է ունեցել միանգամայն խաղաղ եւ սահմանադրության շրջանակներում օրինական եւ ժողովրդավարական ձևով։ Սա վկայում է ձեր ժողովրդավարական հաստատությունների ամրության մասին եւ ձեր քաղաքական գործիչների հասունության բոլոր կուսակցությունների ընդհանրապես հասունության մասին եւ հարկավոր է այժմ պահպանել եւ ավելի ամրապնդել, զարգացնել ժողովրդավարական ձեռքբերումները։ Իսկ դրա համար անհրաժեշտ է առաջին հերթին քաղաքական երկխոսություն հաստատել բոլոր խորհրդարանում ներկա քաղաքական ուժերի հետ եւ որպիսի դա լինի ժողովրդավարական քննարկում եւ կարողանա նշել այն ուղեգծերը, որոնց պետք է հետևի երկիրը իր զարգացման ընթացքում, որպիսի կարողանա նաև խորհրդարանը համապատասխան ձևով վերահսկողություն սահմանել գործադիր մարմնի նկատմամբ բոլոր ժողովրդավարական գործընթացների պահպանմամբ։ Il est également très important de mener un dialogue constructif entre toutes les forces politiques, qu'elles soient représentées ou non au Parlement, ainsi qu'avec la société civile. Dans les moments de transition, toutes les forces politiques ont une grande responsabilité. La majorité a la responsabilité de gouverner le pays, tout en étant à l'écoute et en respectant les droits de l'opposition. Mais l'opposition a la responsabilité de contribuer de façon constructive au débat politique au sein des institutions démocratiques, même lorsque les points de vue sont différents. L'élan démocratique que l'Arménie vit aujourd'hui est une excellente opportunité de faire progresser des réformes importantes dans des domaines clés. Le fonctionnement de la justice, le système pénal, le contrôle démocratique des forces de police et les grandes réformes sociales, la promotion de l'égalité entre femmes et hommes, la lutte contre la discrimination, ainsi que les droits des enfants. Le rôle du Parlement est particulièrement important dans ce contexte et je vous encourage à utiliser pleinement vos pouvoirs législatifs et de contrôle afin d'engager une discussion constructive avec l'exécutif. Dans ce processus, vous pouvez pleinement compter sur le soutien du Conseil de l'Europe, notamment dans le cadre du nouveau plan d'action 2019-2022. Կարևոր է կառուցողական երկխոսություն հաստատել բոլոր քաղաքական ուժերի միջև, լինեն դրանք ներկայացված խորհրդարանում, թե ոչ, ինչպես նաև քաղաքացիական հասարակության հետ։ Այս անցումային ժամանակաշրջանում բոլոր քաղաքական ուժերը մեծ պատասխանատվություն են կրում։ Մեծամասնությունը պատասխանատվություն է կրում երկրի կառավարման հարցում, նա պետք է ականջալուր լինի եւ պահպանի ընդդիմության իրավունքները, իսկ ընդդիմությունը պատասխանատվություն է կրում նպաստելու կառուցողական ձևով քաղաքական երկխոսությանը, ժողովրդավարական հաստատությունների միջոցով, եթե նույնիսկ ընդդիմությունը չի կիսում մեծամասնության կարծիքը։ Ժողովրդական շարժումը, որ ապրում է Հայաստանն այսօր, հրաշալի հնարավորություն է ընձեռում առաջ մղելու երկիրը եւ ընդունելու համապատասխան բարեփոխումներ առանցքային ոլորտներում։ Խոսքը վերաբերում է արդարադատությանը, քրեական համակարգին, ժողովրդավարական վերահսկողությանը, ոստիկանության նկատմամբ, նաև սոցիալական բարեփոխումներին, կանանց եւ տղամարդկանց իրավահավասարության խթանմանը, խտրականության դեմ պայքարին եւ երեխաների իրավունքների պահպանմանը։ Խորհրդարանի դերը հատկապես կարևոր է այս շրջանակներում, որպեսզի կարողանա լիովին կատարել իր օրենսդրական իրավասությունները եւ վերահսկողությունը, որպեսզի կարողանա կառուցողական քննարկումներ իրականացնի գործադիր մարմնի հետ։ Եվ կարծում եմ, որ այս հարցում դուք կարող եք լիովին ձեր հույսը դնել Եվրախորհրդի վրա, մասնավորապես 2019-2020 թվականին նոր գործողությունների ծրագրի շրջանակներում։
Mes chers et chers collègues, j'en viens maintenant au deuxième sujet que je voudrais aborder avec vous, les enjeux politiques auxquels le Conseil de l'Europe doit faire face. Nous le savons toutes et tous, l'Europe traverse aujourd'hui une période particulièrement difficile. Les vives attaques portées dans plusieurs pays de notre continent contre la liberté d'expression, la liberté des médias et la liberté de réunion, les dérives antidémocratiques, la montée des discours nationalistes et populistes, les menaces dirigées contre l'état de droit ou encore la remise en cause de l'autorité de la Cour de Strasbourg fragilisent le système de valeurs et de normes fondé sur la Convention européenne des droits de l'homme. Toutefois, tout en reconnaissant les nombreux défis auxquels nous devons faire face, je ne veux surtout pas sombrer dans le pessimisme. Սիրելի գործընկերներ, ես հիմա կանդրադառնամ իմ ելույթի երկրորդ թեմային, խոսքը վերաբերում է այն քաղաքական խնդիրներին, որոնց առնչվում է այսօր Եվրոպայի խորհուրդը։ Մենք բոլորս գիտենք, որ Եվրոպան այսօր ապրում է բավականին ծանր ժամանակաշրջան, բազմաթիվ գրողներ են կատարվում զանազան երկրներում, խոսքի ազատության նկատմամբ, ԶԼՄ-ների ազատության, հավաքների ազատության նկատմամբ, կան հակաժողովրդավարական շարժումներ, ազգայնականության եւ պոպուլիզմի մեծ աճ եւ սպառնալիք իրավական պետության նկատմամբ, ինչպես նաեւ Ստրասբուրգի դատարանի իրավասության վիճարկում, որը իհարկե վատ վիճակի մեջ է դնում մեր արժեհամակարգը, որը հիմնված է մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի վրա։ Rappelons-nous que même dans les moments les plus difficiles, après une guerre dévastatrice qui a fait des millions de morts et a connu des violations des droits humains les plus atroces et inimaginables, les peuples européens ont su trouver la force et le courage de s'engager sur la voie de la paix et de la réconciliation. C'est cet engagement pour la paix et un profond attachement aux valeurs de la démocratie, des droits humains et de l'état de droit qui a donné naissance au Conseil de l'Europe, une organisation internationale qui a pour but, je cite, de réaliser une union plus étroite entre ses membres afin de sauvegarder et de promouvoir les idéaux et les principes qui sont leur patrimoine commun et de favoriser leur progrès économique et social. Fin de citation. Հիշենք, որ նույնիսկ ամենադժվարին պահերին ավերիչ պատերազմից հետո, որը հետևանք հանդիսացավ միլիոնավոր մահերի եւ մարդու իրավունքների ոտնահարումների, Եվրոպայի ժողովուրդները իրենց մեջ ուժ գտան եւ արիություն առաջ ընթանալու խաղաղության եւ հաշտության ճանապարհով եւ այս հանձնառությունն է, խաղաղության հանձնառությունն է եւ ժողովրդավարության արժեքների նկատմամբ նվիրվածությունը, որ Եվրոպայի ժողովուրդներին եւ մղեց Եվրոպայի խորհրդի ստեղծմանը մի միջազգային կազմակերպություն, որը նպատակ ունի եւ մեջբերում եմ իրականացնելու ավելի սերտ միություն անդամ երկրների միջև, պահպանելու եւ խթանելու համար ընդհանուր ժառանգության իդեալները եւ սկզբունքները եւ նպաստելու տնտեսական եւ սոցիալական առաջընթացին։ Nous célébrons cette année le 70e anniversaire de cette union étroite des peuples et des nations européennes. C'est donc notre devoir historique et politique de préserver ce que nous appelons aussi la maison européenne commune, la maison des droits humains, de la démocratie et de l'état de droit, dans laquelle les droits fondamentaux de 830 millions de nos concitoyennes et concitoyens sont garantis et protégés. Malheureusement, cette union étroite est aujourd'hui menacée par l'émergence de divisions politiques, par des conflits anciens ou plus récents, par un manque de solidarité face à des défis globaux qui dépassent de loin la dimension géographique de notre continent, comme la migration, l'accueil des personnes qui cherchent refuge ou encore les objectifs de développement durable que nous nous sommes fixés et que nous devons impérativement atteindre. Je suis toutefois convaincue que nous sommes à la hauteur de ces défis, car ce qui nous unit est beaucoup plus fort que les divisions auxquelles nous devons faire face. Comme cela a été le cas il y a 70 ans, nous devons nous concentrer
sur les valeurs fondamentales qui sont au centre du projet européen, la paix, la dignité et les droits fondamentaux, la démocratie et l'état de droit. Դժբախտաբար մեր միությունը, սերտ միությունը այսօր վտանգված է զանազան քաղաքական բաժանումների պատճառով, նախկին կոնֆլիկտների եւ ավելի նոր կոնֆլիկտների պատճառով, նաեւ համերաշխության պատճառով զանազան գլոբալ մարտահրավերների նկատմամբ, որոնք դուրս են գալիս մեր մայրցամաքի շրջանակներից, ինչպես օրինակ միգրացիան, փախստականների խնդիրը, ինչպես նաև տևական զարգացման, կայուն զարգացման խնդիրները։ Այնուամենայնիվ ես վստահ եմ, որ մենք ի վիճակի ենք ընդունելու այս մարտահրավերները, քանի որ մեզ միավորում միավորողը շատ ավելի ուժեղ է, քան այն բաժանումները, որ գոյություն ունեն, եւ ինչպես 70 տարի առաջ մենք պետք է մեր ուժերը կենտրոնացնենք հիմնարար արժեքների վրա, որոնք եվրոպական նախագծի կենտրոնում են գտնվում, այն է խաղաղություն, արժանապատվություն եւ հիմնարար իրավունքներ, ժողովրդավարություն եւ իրավական պետություն։ Mesdames et messieurs, mes chers collègues, j'aimerais conclure mon intervention en évoquant un sujet qui est très important pour moi, celui de l'égalité entre femmes et hommes, qui n'est rien d'autre que le reflet du bon fonctionnement d'une démocratie et de la bonne santé d'une société. Ce sujet représente une de mes priorités politiques et le fil conducteur de mon action en tant que femme politique et citoyenne. Sur le chemin vers une véritable égalité, nous devons affronter de nombreux obstacles d'ordre juridique, économique et social, bien entendu, mais aussi des obstacles bien plus subtils, souvent ancrés dans les stéréotypes et les clichés sur le rôle que les femmes et les hommes jouent dans la société. Ces obstacles sont le plus souvent très difficiles à surmonter, car nous continuons parfois par notre comportement à les perpétuer, voire à les renforcer, sans même nous en rendre compte. Տիկնակ եւ պարոնակ սիրելի գործընկերներ, հիմա կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրել մի թեմայի վրա, որը ինձ համար շատ կարևոր է։ Խոսքը վերաբերում է գենդերային հավասարությանը տղամարդկանց եւ կանանց միջեւ։ Այս թեման իմ քաղաքական առաջնահերթություններից մեկն է եւ այն գործունեությունը, այն ոլորտը, որին ես նվիրում եմ իմ գործունեության մեծ մասը որպես քաղաքացի եւ որպես քաղաքական գործիչ։ Իրական հավասարության ճանապարհին մենք պետք է արճակատվենք բազմաթիվ խոչընդոտների հետ, խոչընդոտներ իրավական, տնտեսական եւ սոցիալական բնույթի, բայց նաեւ այնպիսի խոչընդոտներ, շատ ավելի նուրբ խոչընդոտներ, որոնք հիմնված են կարծրատիպերի եւ կլիշեների վրա, հասարակության մեջ կանանց դերի վերաբերյալ։ Այս խոչընդոտները շատ հաճախ դժվար է հաղթահարել, սակայն որովհետև մենք շատ հաճախ դրանք հարատևում ենք մեր գործունեությամբ, նույնիսկ ամրապնդում, առանց նույնիսկ գիտակցելու։ La violence faite aux femmes est une conséquence directe des stéréotypes sexistes et de la discrimination qui en découle. Et j'aimerais évoquer avec vous aujourd'hui un exemple concret, à savoir la situation dans nos parlements nationaux. L'Assemblée parlementaire du Conseil de l'Europe et l'Union interparlementaire ont récemment mené une étude sur le sexisme, le harcèlement et la violence à l'égard des femmes dans les parlements, basée sur des entretiens approfondis, effectués sur une base volontaire, avec aussi bien des femmes parlementaires que des femmes travaillant au service des parlements. Et les résultats de cette étude sont accablants. Je vous citerai juste un chiffre parmi ces résultats. Le fait que 85% des femmes parlementaires ayant pris part à l'étude ont indiqué avoir fait face à des violences psychologiques au cours de leur mandat. Les autres chiffres sont à l'image de celui-ci et tous ces chiffres sont inacceptables. Que faut-il faire pour renverser la tendance et avancer vers une véritable égalité?
կանանց նկատմամբ բռնությունները այն ուղակի հետևանքն է գոյություն ունեցող կարծրատիպերի եւ խտրականության։ Ես կուզենայի մի կոնկրետ օրինակ բերել, խոսքը վերաբերում է մեր ազգային խորհրդարաններում կանանց վիճակի մասին։ Պիտի ասել, որ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովը եւ միջխորհրդարանական միությունը վերջերս մի ուսումնասիրություն են կատարել կանանց նկատմամբ ոտնձգությունների, բռնության հարցերով մեր ազգային խորհրդարաններում, որը ներառել է 123 կին падգամավորի եւ 45 աշխատակազմի անդամ կանանց, պիտի ասել, որ արդյունքները իսկապես վշտացնող են, որովհետեւ 85%-ից ավելի խորհրդարանի անդամ կանայք ասում են, որ իրենք հոգեբանական հետապնդումների հետապնդումներ էին ենթարկվել։ Մնացած թվային տվյալները նույնպիսի վիճակ են ներկայացնում եւ բավականին տխուր են։ Ինչ պետք է անել այս վիճակից դուրս գալու համար։ En tant que parlementaire et femme politique, je vois deux pistes pour lutter contre le sexisme et avancer vers une véritable égalité. La première, c'est bien sûr le travail législatif. Il s'agit d'adopter un cadre juridique clair, interdisant toute discrimination, sanctionnant les abus, mais imposant aussi des actions positives pour renforcer l'égalité, tout particulièrement dans le domaine de la sensibilisation et de l'éducation. Le Conseil de l'Europe est l'un des pionniers dans ce domaine. Notre Convention d'Istanbul est l'outil international le plus avancé pour la prévention et la lutte contre la violence à l'égard des femmes. L'Arménie a signé la Convention d'Istanbul en janvier 2018. Il faut maintenant compléter le processus de ratification et je compte sur votre soutien pour le faire le plus rapidement possible, sachant que le Conseil de l'Europe est à votre disposition pour fournir toute l'expertise nécessaire. Որպես խորհրդարանական եւ քաղաքական գործիչ կին, ես երկու ուղղություն եմ տեսնում այս պայքարում։ Նախ եւ առաջ օրենսդրական աշխատանքը, խոսքը վերաբերում է համապատասխան, հստակ իրավական շրջանակներ ստեղծելուն, որը արգելում է ցանկացած խտրականություն եւ պատժում է բոլոր չարաշահումները, ինչպես նաեւ պարտադրում է դրական գործողություններ ամրապնդելու համար իրավահավասար մասնավորապես նաև հասարակությանը ավելի հասանելի դարձնելու համար խնդիրը եւ Եվրոպայի խորհուրդը առաջամարտիկներից մեկն է այս ոլորտում։ Ստամբուլի մեր կոնվենցիան միջազգային ամենաառաջադեմ գործիքն է կանխարգելման համար, բռնությունները կանխարգելելու համար։ Հայաստանը ստորագրել է այս կոնվենցիան 2018-ի հունվարին։ Հիմա հարկավոր է, որպեսզի Հայաստանը նաև այն վավերացնի եւ այս ճանապարհին դուք իհարկե կգտնեք Եվրոպայի խորհրդի լիակատար աջակցությունը։ Il faut ensuite mener un vrai travail de sensibilisation, car les changements législatifs ne sont pas toujours suffisants. Il faut donc faire évoluer les mentalités à travers l'action, lever les tabous, refuser de se taire. Nous avons donc lancé une initiative avec le mot dièse, le hashtag « Pas dans mon Parlement » pour dénoncer et combattre le sexisme, le harcèlement et la violence contre les femmes dans les parlements. Le but de cette initiative est de s'unir toutes et tous pour dire non à toute intimidation, à tout comportement sexiste, à tout harcèlement et à toute violence fondée sur le genre, de briser les murs du silence et de l'indifférence et de promouvoir l'égalité à travers l'éducation.
խնդրի գիտակցմանը նպաստող գործողություններն են, որովհետև օրենսդրական փոփոխությունները միշտ չէ որ բավարար են, հարկավոր է ուրեմն փոխել մարդկանց մտածելակերպը զանազան աշխատանքների միջոցով, վերացնել տաբուները եւ նաեւ դադարել լռել այս հարցերի վերաբերյալ։ Մենք նախաձեռնություն ենք այսպես հանդես բերել, որը կոչվում է #ոչ իմ խորհրդարանում, որով մենք պայքարում ենք այսպիսի խտրականության դեմ, կանանց նկատմամբ ոտնձգությունների եւ բռնությունների դեմ մեր խորհրդարաններում։ Նախաձեռնության նպատակն է միավորվել, բոլորս միավորվենք, այս մեր ընդհանուր ոչը ասենք, առանց ոչը ասենք յուրաքանչյուր սպառնալիքի, յուրաքանչյուր սեքսիստական բնույթի վարվելակերպի, ցանկացած ոտնձգության եւ բռնության նկատմամբ, որը հիմնված է սեռական պատկանելության նկատմամբ, եւ փշրել լռության պատերը եւ վերացնել անտարբերությունը, խթանել իրավահավասարությունը կրթության միջոցով։ Cette initiative a été lancée à Helsinki en novembre dernier et nous avons depuis organisé plusieurs événements de sensibilisation pendant la session plénière de l'Assemblée en janvier de cette année, ainsi que dans des parlements nationaux à l'occasion de nos diverses réunions. J'espère que l'Assemblée nationale de la République d'Arménie s'engagera également dans ce mouvement. Je compte sur votre soutien. J'espère aussi que cette initiative s'étendra à d'autres secteurs, à d'autres lieux de travail. On peut par exemple songer au mot dièse « pas dans ma ville », pas dans mon université ou encore pas dans mon bureau. Այս նախաձեռնությունը պաշտոնապես սկսվել է Հելսինկիում 2018-ի նոյեմբերին եւ դրանից հետո մի շարք միջոցառումներ են կազմակերպվել հասարակության ուշադրությունը հրավիրելու համար, նաեւ 2019-ի հունվարին խորհրդարանական վեհաժողովի լիագումար նիստի շրջանակներում, նաեւ մեր ազգային խորհրդարաններում եւ հուսով որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը նույնպես հանձնառու կլինի այս հարցում, այնպես որ ես հույս եմ դնում ձեր աջակցության վրա։ Նաև հուսով եմ, որ նախաձեռնությունը ավելի մեծ տարածում կգտնի եւ բացի խորհրդարանի պատերից դուրս կգա եւ կլինեն նախաձեռնություններ այսպիսի անվանումներով ոչ իմ քաղաքում, ոչ իմ համալսարանում, ոչ իմ գրասենյակում։ Mes chers et chers collègues, l'Arménie est un acteur solide au sein du Conseil de l'Europe. Notre coopération est excellente, comme en témoigne ma visite dans votre pays, ainsi que la prochaine visite très attendue du Premier ministre, M. Nicol Pachinian, à l'Assemblée parlementaire du Conseil de l'Europe pendant notre partie de session d'avril 2019. Je voudrais, pour terminer, encore une fois, vous remercier pour votre accueil en Arménie. Merci de m'avoir donné la possibilité d'intervenir devant vous aujourd'hui. Merci de votre attention. Սիրելի գործընկերներ, Հայաստանը Եվրոպայի խորհրդի կարևոր դերակատարներից է, մեր համագործակցությունը գերազանց է եւ դա է վկայում նաեւ իմ այցը այսօր այստեղ եւ գալիք ձեր վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանի գալիք այցը Եվրոպայի խորհուրդ եւ խորհրդարանական վեհաժողով 2019-ի ապրիլին եւ խոսքս ավարտելով թույլ տվեք եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ձեր հյուրընկալության եւ ձեր արչեւ ելույթ ունենալու իմ հնարավորության համար շնորհակալություն Շնորհակալություն տիկին նախագահ, ես ուզում եմ հավելել, որ մենք եւս կարևորում ենք Եվրոպայի խորհրդի եւ նրա ինստիտուտների հետ Հայաստանի համագործակցությունը եւ մենք վճռական ենք ժողովրդավարական բարեփոխումներ իրականացնելու գործում։ Մենք ունենք այդ բարեփոխումների եւ ժողովրդավարական ինստիտուտների ամրացման մեր սեփական օրակարգը, որը համառորեն առաջ ենք տանելու։
Merci Madame la Présidente. Nous aussi, nous attachons une grande importance à cette coopération entre le Conseil de l'Europe et l'Arménie, la République d'Arménie. Nous aussi, nous attachons une importance particulière aux réformes démocratiques pour lesquelles nous avons notre propre agenda que nous faisons avancer résolument. Merci. Նաև ուզում եմ հավելել, որ մենք հաստատակամ ենք նաև մեր հասարակությունից բռնությունը արմատախիլ անելու մեր գործում Par ailleurs, nous sommes résolus à déraciner la violence de notre société. Ինչպես նաև կարևորում ենք ձեր մատնանշած քաղաքական երկխոսությունը մեր ընդդիմադիր գործընկերների հետ, թեև այս վերջին կետում պարոն Սերգեյ Բագրատյանը ձեր հետ չէր համաձայնվի։ Ainsi que nous attachons une importance au dialogue politique avec l'opposition, même si sur ce point-là, notre collègue M. Bagration ne serait pas d'accord avec vous.